Ջենիֆեր Լոպեսն աշխարհի ամենաբարձր վարձատրվող երգչուհիներից է։ Ըստ Forbes-ի տվյալների, երգչուհին 2019 թվականին վաստակել է $42 միլիոն։ Այս նույն ժամանակ էլ Ջենիֆերը եւ իր փեսացուն Ալեքս Ռոդրիգեսը Մալիբուում գնել են դերասան Ջերեմի Պիվենի $6,600,000 տունը, որը Ռոդրիգեսը ամբողջովին վերանորոգել է։ Իդեպ, Ջենիֆեր Լոպեսը բազմամիլիոնանոց տներ ունի նաև Bel Air-ում, Manhattan-ում և Hampton-ում։ Երկչու ամենամեծ ունեցվածքը Bel Air-ի իր առանձնատունն է, 13,932 մետր քառակուսի մակերեսով տունն ունի 7 ննջասենյակ և 13 լոգարան, Ջենիֆերն այն գնել է 2016 թվականին։ Ներկայումս Ջենիֆերը վաճառում է իր Manhattan-ի տունը, որը սկզբնական արժեքը $26,950,000 էր, սակայն 2019-ի մարտին երկչույնի չասրեց տանգինը մինչև $24,990,000. Ջենիֆեր Լոպեսն ու իր փեսացուն բեյսբոլի աստղ Ալեքս Ռոդրիգեսը սիրում են շքեղ առանձնատներ, սակայն իրենց ճաշակը տարբեր է, երբ խոսքը վերաբերվում է ինտերիերին։ Անցյալ տարի Էլենի հետ հարցազրույցի ժամանակ Լոպեսը խոստովանել է, որ Ալեքսը ավելի շատ ժամանակ է գից ինտերիերի կողմնակից է, օրինակ նա խնդրում է քարեր և մարմարներ։